Հենց համարձանի մուտքից սկսվում են խնդիրները։ Երբ որ ես հանդիպում եմ մեր համարձանի աստիճաններին, տեսեք, թե կարթակ չունի մեր համարձանը, բռնածող չունի, որը ինձ շատ կօգներ, որ ես ավելի հանգիստ բարձրանայի ու Մանկավարժական համալսարանի ուսանողուհի Նարեի համար բուհում մաչելի միջավայրը բացակայում է։ Այստեղ նույնի խնդիրը կա, այնի բռնածողեր չունենք, այն դեպքում ես իմ հայնակները կբռնեի մի ձեռքով, հաջորդ ձեռքով կբռնեի բռնածողը ու ավելի արագ անվտանգ կբարձրանայի աստիճանները։ Նայեք, հիմա ավելի ես հեշտ եմ բարձրանում, բայց խնդիր չունեմ։ Շատ կուզեի, որ մեր համալսարանի ամբողջ աստիճանների մոտ լինեն այդ բռնածողները։ Այդ խնդիրը իսկապես կա, մենք երևի թե, այո, այս մասնաշենքում երևի բարձրահարկում և մյուս էլի Ալեք Մանուկյանի մեր մյուս մասնաշենքերում մոտ այս տարվա ընթացքում ենք հրատապ այդ խնդիրը իսկապես կլանալու։ Այս խնդիրը ո՞ն էր, որ միջև այս չէ կարել, ձողորնը միջև այս չէ կարել։ Ճիշտ ասած, մենք կարծեք, թե այդ ձողերի առկայությունը կապվում էր թե կա հարթակների հետ, այդ ընդհանուր կոնտեքստի մեջ էինք մենք նայում, և հետո որ տեսանք, որ տեխնիկապես հնարավոր չէ թե կա հարթակներով սայլակների մուտքը ապահովել, կարծես թե ինքնին այդ ձողի գաղափարն էլ դուրս եկա, մենք ասեմ այս պահին, որ իսկապես նոր գիտակցեցի ես զգացի անհրաժեշտությունը այդ ձողերը, որ կան իսկապես։ Բուհը վերելակ ունի, սակայն Նարեն դրանից լիարժեք օգտվել չի կարողանում։ Վերելակը աշխատում է 1-ից 5 հարկ ու երկրորդ հարկում չի կանգնում։ Իսկ ինչի՞ դիպե չի աշխատում երկրորդ հարկում։ Ես սովորաբար երկրորդ հարկից քիչ եմ ընկերում։ Հա։ Բայց լսարաններ ամեն դեպքում կան, չէ՞, համալսարանում։ Ըստ հաշմանդամություն ունեցող անձանց մասին օրենքի, եթե հնարավոր չէ ապահովել շենք շինությունների մաչելիությունը, ապա պետք է ապահովեն խելամիտ հարմարեցումները։ Բազմաթիվ աստիճաններ հաղթահարելով բուհի ներսում դժվարությունները չեն ավարտվում։ Մյուս մասնաշենքի միջանցքներում Նարեն բախվում է կյանքի համար վտանգավոր այլ արգելքների։ Մենք հասանք մեր սղացող հատակին, եթե ես փորձեմ առաջ գալ, իմ հենակները կսղան ու իմ համար վտանգավոր կլինի։ Դրա համար ես կհրաշալեմ ու չեմ գա այս հատվածը, ուղղակի ցույց կտամ, նայեք, եթե դնեմ ինքս սղաց կլինի։ Այս դեպքում ես ուղղակի չեմ անցկացնում իմ դասերը այս կողմ։ Եթե դուք մտնում եք, ասենք, մեծ սուպերմարկետներ, մտնում եք թանգարաններ, նույն մտնում եք տարբեր այլ կազմակերպություններ, հիմնարկներ եւ այլը, գրեթե բոլոր տեղերում հատակը այդպիսի, ասենք, սովորաբար փայլում նույնիսկ այդպես ալիքներով է, եւ այդ խնդիրը բոլոր տեղերում կա, որում դուք շատ լավ գիտեք, որ իր էսթետիկական տեսանկյունից գեղեցիկ լինելու եւ այլը, փայլող սալիկները, այսպես փայլ ունեցող, նրանք ավելի գեղեցիկ են։ Սահել, այսպես ասենք, հա, առավել շատ պայմանավորված է եղանակի հետ, օրինակ դա անձրևային եղանակի, եթե թաց, հա, կոշիկներով կամ ձմեռը ինքնին տա կոշիկի ներբան, եթե դա թաց չեղավ, նա չի սահի։ Նայեք, եթե անձրևա գալիս, ես նույնիսկ ես հատվածում եմ սողում վտանգավորը, իսկ ես հատվածում ես ավելի շատ խնդիրներ ունենամ ու կապչունի ամար ձմեռ գարուն աշխում, ինքը նույնն է, ինքը չփոխում։ Հայաստանյան բուհերի մեծ մասը կառուցվել է խորհրդային տարիներին և հարմարեցված չէ հաշմանդամների համար։ Միջդեռ օրենքն արգելում է ցանկացած խտրականություն հիմնված հաշմանդամության հանգամանքի վրա։ Խտրականություն դրսևորում է համարվում նաև անհրաժեշտ հնարավորությունների տրամադրման մերժումը։ Այս պայմաններում կրթություն ստանալ ոչ բոլորն են պատրաստ։ Այդ մասին են վկայում նաև թվերը։ Հաշմանդամ երիտասարդները Հայաստանի բուհերի ուսանողության ընդամենը 1% են։ Չնայած այսքան դժվարությունների, Նարեն սիրում է իր համալսարանը և ցավում է, որ այսօր միայն ստիպված է բողոքել։ Հիմա նա ուզում է պայքարել ոչ միայն իր, այլև հաշմանդամություն ունեցող մյուս ուսանողների համար։ Ես շատ եմ ուսում, որ մեր համալսարանը իրոք հարմարեցվի հաշմանդամություն ունեցող մարդկանց համար, քանի որ ցանկացած քաղաքագիրթ երկրում այսպես խնդիրներ չի առաջանում։ Ձեզ օգնել պետք է։ Շնորհակալություն։